դներեք մեր շահառուն ոչ թե առաջին դուք եք, այլ երեխանա, որի կրթության խնդիրը մենք պետք է Պարոն վարչապետ, եթե մենք մի քանի հարցեր կան, որ կուզենայինք քննարկման առաջարկ տալ, Այսօրվա այս քննարկմանը որ Դեմին հավարտենք սա որ հասնենք ներգաղթանք։ Մարսպետ արանում պետք է նենք։ Հեստը։ Հավարտենք հանում։ Անասնապահությունն էլ ավելի շատ։ Դա ենք արդեն անում, գործում ենք։ Ընտանի ֆերմերությունն էլ ավելի մշակույթը։ Դա ենք արդեն։ Մեր մշակույթը մենակ բանը չի, մեր տարածքը չի։ Ճիշտ ասած, դա ենք սկսել, ուղղակի։ Այսինքն, բայց առաջին հերթին պետք է նաև շուկան հաշվի առնենք, չէ՞, ինչ է։ Հիմա օրինակ ես քանի մեջ, ես մեկը իմ աչքը ծածկեց, բարձրեց, ես ձերը չի։ Շատումա ձեր ինչ որ խն կազմակեր, այսինքն սա փաստ է։ Հիմա ես էլ մարդ որ եկա Ես չվերցնի, ես վերցնի։ Սա ինչ-որ բանի մասին վտարվում է, չգիտեմ ինչի։ Կարող է ես բաց ճաշակում եմ, կարող է դրա մասին։ Այդ նոր սպասվում է։ Շատ լավ։ Ոյ, ոյ, խնդրում եմ էլի, ես նվեցալու բանը ախնեմ, որպեսի ես ես… Լավ, ոյ, ակնոր եմ, խնդրում եմ էլի, եկեք ես բայց սաց դատարեցնեք Ելակ կաներ ասա։ Մենք ուզ հանամերը։